Լոռու մարզի Պիրիվոլ Նոե համայնքում խնդիրները շատ են, օրակարգային է ճանապարհների բարեկարգման հարցը։ Համայնքում ճանապարհ չկա, նշեց համայնքի ղեկավարը։ Խմելու ջրի ներքին ցանցը շահագործման ենթակա չէ։ Խողովակաշարերը ամբողջովին շարքից դուրս են եկել։ Համայնքում ոռոգման ջրի ցանց չկա դեռևս խորհրդային տարիներից։ Գյուղացին զբաղվում է անասնապահությամբ և հողագործությամբ, սակայն ոռոգման ցանցի բացակայությունը իր բացասական ազդեցությունն է ունենում գյուղատնտեսության վրա։ Գյուղում չկա հակակարգտային կայան, իսկ անհրաժեշտությունը մեծ է։ Մշակույթի տան և նախադպրոցական ուսումնական հաստատության շենքերը գտնվում են անմխիթար վիճակում։ Համայնքում կա 320 տնտեսություն և 1080 բնակիչ։ Ճանապարհ ջուր, ուրիշ ոչ մի բան, ճանապարհը ստեղ ոչխարի, բանը տաշիրուն են, գոթի ստանավա։ Այս գյուղ անտեսված է այդ ճանապարհի հարցով։ Ճանապարհ ընդհանրապես չունենք մենք։ Անի Հարությունյան, Մոլորակ,